Ակները աշխարհում մեկ տեղյակ են, որ պարոն Նատանյախուն արհեստական ճշտամանք է սերմանում հայերի նկատմամբ, հասնելով այդ ճշտամանքը մինչև հետևյալ վիճակի, որ ստեղծված են համակարգեր, որոնք ձգտում են իսպար ոչնչացնեն հայերին. Այսինքն Ղարաբաղում, Ադրբեջանի ողջ տարածքում, Ղարաբաղից դուրս, ուրեմն այդ հայերի ոչնչացումը իրականացվել է, հայերը քշվել են այն տարածքը, որը հիմա գտնվում է Ղարաբաղի, ուրեմն բանակի վերահսկողության ներքո, բայց սերմանում է այսպիսի բան, որ թե Հայաստանում, թե ուրեմն այդ Ղարաբաղի վերահսկողության տակ գտնվող տարածքում, ավելի ճիշտ արդեն Արցախ անվանումը օգտագործենք, որտեղ պաշտոնապես արդեն Արցախը, եւ միշտ պետք է մենք Արցախ օգտագործենք, մի խոսքով այդ տարածքներում հայերին իսպար ոչնչացնելու հարցը։ Այն որ ադրբեջանցիները չեն, մինչեւ ուրեմն այսօր հոյակապ հարաբերություններ հայերի ադրբեջանցիների աշխարհի ամենատարբեր վայրերում, ճիշտ է, արդեն հատուկ խմբեր գործում են այդտեղ, եւ չմոռանանք, որ 88-ին, երբ որ սկսեց հայերի ոչնչացումը, շատ ադրբեջանցիներ նաեւ իրենց սեփական կյանքը վտանգ ելով օգնել եւ փրկել են հայրեր։ Հազարավոր այդպիսի օրինակներ կան։ Կա Այլիսլիի օրինակը, ադրբեջանցի մտավորականի գրողի, որը գրեց Քարե երազներ գիրքը, էլի վտանգելով իր կյանքը, հարվածի տակ դնելով ընտանիքը, մի քանի տարի առաջ հրապարակեց այդ գիրքը, որտեղ իրական, ուրեմն իրադարձությունները հայերի շուրջ, թե 15 թվականին, թե այդ բաների լրիվ կրկնությունը, բացարձակ եւ բացարի կրկնությունը այս տարիներին հիմա ինչ որ կատարվում է, նույնի կրկնությունը բոլոր կտրվածքներով, ինչպես են ստեղծում այդ ջոկատները, ինչպես են խառնված դրան աշխարհի ուժերը, եւ ինչպես է համաշխարհային դիվանագիտությունը աշխարհի ուժերը այսօր նպաստում այդ բաների ցավալմանը, ինչ-ինչ խնդիրներ փորձելով լուծել, ոչ թե ինչ որ հատուկ բոլորի կողմից հայատյացն է, բացարձակապես ոչ մի անձնական բան, ինչպես ասվում է, միայն Նպատակների մասին եկեք խոսենք, եւ խոսենք եգուցե այսօրվանից սկսած գնանկությունից կամ 88-ից դեպի այսօր։ Դուք ասացեք, որ սա մի գիծ է, բայց դերակատարներն են ինչ որ փոխված։ Խնդրում եմ, եթե կարելի, այդ կմախքը փորձենք վերականգնել, իրադարձությունների կմախքը, ասենք ասեմ։ Շատ լավ, ուրեմն փորձենք այդ բանը անել։ Ուրեմն ի սկզբանե 88-ից մինչև 92 թվականը ստամենայնի կային խնդիրներ, ուրեմն կապված խորհրդային միության տրանսֆորմացիայի հետ, այն ինչ հրաբարտվեց խորհրդային միության փլուզումով, նման ուրեմն կոնֆլիկտային վիճակներ ստեղծում էին Բախումնային, Արյունահելության եւ այլն, ուրեմն այդ խնդիրները լուծելու համար։ Սկզբից կասկած կար, որ միգուցե հակառակ խնդիրն է, այսինքն որ դա այն, որ այդպիսի կոնֆլիկտ հնարավոր էր միայն եթե խորհրդային միության հատուկ ծառայությունները, մասնավորապես ԿԳԲ-ն, ուրեմն նա պետք է առանց նրա տեղեկության նման ուրեմն ջոկատների ստեղծում, հայերի ոչնչացում, Բախումներ եւ այլը հնարավոր չէին։ Ուրեմն քաղաքական գործընթացը բաց էր, նամակներ Ղարաբաղից դեպի խորհրդային միության ղեկավարություն գրվել են միշտ, ուրեմն տարբեր բանաձևեր եւ այլ ընդունվել են տարբեր ժողովրդներով ոչ խորհրդային միության պատմության ընթացքում, որ անարդար է եղել այդ Ղարաբաղի ադրբեջանում գտնվելը, եւ երբևիցե դա չի զուգորդվել ինչ որ արյունալի իրադարձությունների հետ, բայց այս անգամ ստեղծվել էին այդ ջոկատները։ Տպավորությունը սկզբից այն էր, որ Գորբաչովին փորձում են կանգնեցնել, որ նա ռեֆորմներ չանցկացնի, դրա համար պետք է Բախում այսպես հրահրել, բայց Հայաստանում այդ Բախումների ձգտող համակարգը բախվեց մի այսպիսի իրավության հետ։ Շատ արագ ողջ ժողովուրդը դուրս տապեց փողոց, ամբողջականացավ, եւ կառավարող ուժը մտավորականություններ, եւ մտավորականությունը զերծ պահեց Հայաստանում որևէ հակա-ադրբեջանական, այսինքն խաղաղ մարդկանց դեմ, խաղաղ բնակիչների դեմ, որը որևէ բան լինի, այդպիսի բան Հայաստանում գոյություն չի ունեցել։ Գոյություն չի ունեցել այնքան ժամանակ, մինչև այդ մտավորականությունը ղեկավարում էր այդ շարժումը եւ գործընթացները։ Եվ միայն հատուկ դրություն մտցնելուց հետո եղան առանցին, ուրեմն դրսևորներ բռնության, որոնք պետք է պարզել, թե ովքեր եւ ինչպես էին հրարում, որտեղ այդ ժամանակ արդեն հատուկ ծառայությունների վերահսկողության տակ էր։ Մինչդեռ Ադրբեջանում այդ ուրեմն իրադարձությունները լրիվ այլ հունով գնացին, անընդհատ ուրեմն աշխատում էր այդ մեխանան ատելության սերմանման, եւ ցավոք սրտի Ադրբեջանի զգալի չափը մտավորականության
պատմության ներգրավեց այդ գործընթացում, որովհետև դա զուգորդվում էր նաև պայքարով իշխանության համար։ Ձևավորվեց մի իշխանություն Ադրբեջանի տարածքում, որի ուրեմն հիմնական թելադրող ուժը այդ ջարդարար համակարգն էր, այդ ջարդող համակարգը։ Եվ մինչև այսօր այդպես է, այդ բանը թելադրող է այդ համակարգը։ Ինչ խնդիրներ են լուծվում։ Ուրեմն այս կոնֆլիկտը պահպանվեց եւ կովկասյան կոմունիկացիոն միջանցքը հայտնվեց բարդ կառավարելիության վիճակում, ինչը նշանակում բարդ կառավարելիության։ Ուրեմն կոմունիկացիոն միջանցք եմ ես անվանում, որովհետեւ Կովկասի տարածաշրջանով պետք է անցնեին, անցնում են եւ դեռ հերանեկարումը պետք է անցնել կարևորագույն կոմունիկացիաներ, խողովակաշարեր կամ երկաթուղի ճանապարհներ եւ այլը, որը եվրասիական մայրցամաքը երկու հատվածները, այդ չինա-հնդկական, այսինքն այդ հերավոր արևելքի հատվածը միացնում է Եվրոպայի հետ։ Սա համաշխարհային զարգացման կարևորագույն հատվածն է, այսինքն ինչպես են այդտեղ գնում կոմունիկացիաները, ինչպես են աշխատում, արգելակվում են, թե հանգիստ են աշխատում, դրանից կախված են տարբեր մրցակցություններ։ Եվ քանի որ ուրեմն Կովկասից վերև գտնվում է Ռուսաստանը գլոբալ խաղացող, Կովկասից ներքև գտնվում է Իրանը, որը ձգտում է մեծ ազդեցության, եւ գտնվում է Թուրքիան, որը գլոբալ խաղացողների ձեռքի գործիք է միշտ եղել։ Եվ այս իրավիճակում մտնում էր միջեզոք հատված Կովկասյան միջանցքը, որը շատ կարևոր էր այդ կառավարման խնդիրները լուծելու, չափավորելու այդ կոմունիկացիոն հնարավորությունները, ազդելու դրա վրա, ազդելու փոխադրումների, դրանց գնի, դրանց ուրեմն դժվար կամ հեշտ լինելու վրա։ Այդ ժամանակվա խնդիրները այդպիսին էին։ Հիմա էապես ավելի այսպես թեժացել են բոլոր հանգամանքները, որովհետև այն ինչ որ հրահրվում է մեծ մերձավոր արևելքում, դա այդ կոնֆլիկտները մեծ մերձավոր արևելքի ուրեմն համարյա ամբողջությամբ արհեստացին են եւ ուղված են մեկ բանի՝ պահպանելու համար իշխող աշխարակարգը։ Եվ աշխարակարգի տերերը, ես կասեի այսպես, մեծ գումարը կամ համաշխարհային ֆինանսական օլիգարխիան, որը մեծ ազդեցություն ունի եւ որի համար շատ դեպքերում պետությունները հանդես են գալիս որպես լծակներ, հրահրում է այդ բոլոր գործառույթները, կյանքի է կոչել այդ իսլամական ծայրահեղության խմբերը, այն ինչ որ կոչվում է իսլամական պետություն, բայց մենք այդ իսլամական պետության հետ ծանոթ ենք 88 թվականից։ Այդ նույն ոչով, այդ նույն ձևով Բաքվում ձևավորվել էին, Ադրբեջանի տարածքում ձևավորվել էին այդ խմբերը եւ խմբավորումները, եւ նրանց հանդեպ միջազգային քաղաքականությունը նույններ, ինչ որ այսօր իսլամական պետության, ինչ-ինչ խրախուսող ուժեր, ինչ-ինչ օգտագործող, ուղորթող եւ այլն։ Այնպես որ մենք հիմա տեսնում ենք պատմության կրկնությունը 15 թվական 88-ից սկսած մեր պատմությունը բավականին երկար ժամանակ, եւ այս մեծ մերձավոր արևելքը պայթեցնելուց հետո այդ տարածաշրջանում մենք տեսնում ենք նույն գործիքի օգտագործումը։ Պարոն Մանչարյան, մեկ փոքրիկ դադար ունենք եւ հետո կշարունակենք մեր հարցազրույցը։ Mercedes-Benz-ի խոստումը լինել աշխարհի երազանց եւ անմրցելի ավտոմեքենան ավելի քան 100 տարի պահպանվում է։ Mercedes-Benz-ի Fleet եւ Internet Manager Hamlet Karapetyan-ը ձեզ օգտակար կլինի Kyalstar Mercedes-ում։ Ինչու հերու քաղաքներում փնտրել այս ավտոմեքենան, երբ այստեղ Glendale-ում կա լավագույնը՝ Kyalstar Mercedes 700 South Brand Boulevard։ Hamlet Karapetyan-ը իր գիտելիքներով մեծապես կօգնի ձեզ։ Համեցեք Kyalstar Mercedes եւ ստացեք լավագույն սպասարկ։ Classic Pastry. Այս գեղեցիկ խանութը 15 տարուց ավել աշխատում է 3910 Ֆութիլ Բուլվարդ հասցեում, Լակրասենտա քաղաքում։ Պատահական չէ, որ խանութը կոչվում է Classic։ Այստեղ բոլոր խմորեղենները անչափ համեղ են, թարմ եւ բազմատեսակ, Classic դիզայնով պատրաստված։ Սա է պատճառը, որ բոլորը ճանաչում են այս խանութը։ Այսօր արդեն բացվել են նոր մասնաճյուղ Բրբանկում, 130 South Glenox եւ Olive փողոցների խաչմերուկին, Chevron բենզոկայանի հարևանությամբ։ Օգտվեք այս հրաշալի խանութից և համեղ խմորեղեններից Classic Pastry. Get the designer look without paying designer prices. Court Furniture.
Այստեղ վաճառվում է միանգամայն նոր, ինչպես նաև նախապես վարձով վերցրած կահույք։ Կինոֆիլմերում նկարահանման ժամանակ կամպանիների, գրասենյակների և մոդելտների ձևավորման համար օգտագործված կահույքի մեծ տեսականի մինչև 70% մանրածախ գներով։ Wholesale prices. Court furniture-ում վաճառվող կահույքը ստուգված է և 100% երաշխավորված, վստահելի և ապահով։ Ձեր տան յուրաքանչյուր սենյակի համար Court Furniture-ն առաջարկում է բարձրաճաշակ և մատչելի կահավորանք։ Մեծ է նաև ներքնակների մեթրեսների ընտրությունը Court Furniture-ի նորաբաց Mattress Gallery-ում։ Բժիշկ ուրոլոգ Արմեն Պողոսյանը, համայնքում ճանաչված բժիշկ Շահեն Պողոսյանի որդին, ավարտել է Բոստոնի բժշկական համալսարանը և ունի միզաբանության հիվանդությունների բուժման մեծ փորձ։ Վերջին 7 տարիներին աշխատելով և ձեռք բերելով մասնագիտական որակավորում, այժմ սեփական կլինիկայում Պողոսյաններն առաջարկում են բարձրակարգ ծառայություններ միզաբանության հիվանդությունների ախտորոշման կանխարգելման և բուժման բնագավառում։ Միզակարային և միզասերական համակարգի հիվանդություններ, պրոստատ, կանացի միզաթոլություն, տղամարդկանց անպտղություն և այլ։ Կիրառվում են բուժման վիրահատական և թերապևտիկ մեթոդներ։ Կլինիկան գտնվում է Գլենդել քաղաքում։ Հասցեն 1030 South Glendale Avenue, Suite 401։ Ժամադրության համար հեռաձայնեք 818-507-4340 հեռախոսահամարով։ Մենք վերադառնում ենք տաղավար, մեր հյուրն է, հիշեցնեմ, Աշոտ Մանուչարյանը, Ղարաբաղ կոմիտեի նախկին անդամ, Հայաստանի առաջին նախագահի նախկին խորհրդական անվտանգության գծով։ Մենք խոսում ենք Ղարաբաղյան հարցի մասին, այսօրվա իրավիճակի մասին։ Համեցեք, պարոն Մանուչարյան, մենք խոսում ենք այն մասին, որ արդեն գուցե եւ նոր, գուցե եւ ոչ նոր դերակատար է հայտնվել այս հակամարտության, այսպես ժողովրդական լեզվով ասած, մեծ շերեփ առած նորից խառնում է այս հակամարտությունը։ Խոսում ենք Իսրայելի մասին։ Համեցեք ձեր դիտարկումները, նպատակները Իսրայելի կամ գուցե մեկ անձի, ոնց որ դուք նշեցիք։ Խնդիրը նաև նորից եմ գրկնում, շատ պետությունների ռեսուրսներ օգտագործվում են այս կոնֆլիկտները հրահրելու համար։ Համոզված կարող եմ ասել, որ օրինակ Ֆրանսիայի ժողովուրդը կողմնակից չէր, որ Լիբիան Ֆրանսիայի կողմից ռմբակոծվեր, Իտալիայի ժողովուրդը նույնպես, որովհետև Լիբիայի ռմբակոծությունը բերեց նրան, որ փաստականների հսկայական հոսքեր առաջացան, որոնք շարժվեցին դեպի Եվրոպա։ Սա չիմանալ ոչ Իտալիայի, ոչ Ֆրանսիայի, ոչ Եվրոպայի այլ երկրների ղեկավարություններ չէին կարող, բայց պարզվում է, որ Եվրոպայի երկրների ղեկավարները շատ դեպքերում սպասարկում են այդ համաշխարհային փողը, որի համար պետք էր, որ այդ հոսքերը գնային դեպի Եվրոպա, որտեղ Եվրոպայում պետք է ընդունվեին օրենքներ, որոնք միջազգային կորպորացիաներին տալիս էին այդ երկրներում ավելի մեծ հնարավորություններ, քան ազգային պետություններին։ Եվրոպան դիմադրում էր այդ բանին, և որպեսզի այդ մեծ փողի խնդիրները լուծել, ուրեմն պետք էր այդ բաները, և տասնյակ և հարյուրավոր այլ այսպիսի հարցեր մենք շատ երկար ժամանակ ասենք այդ բանի համար։ Անդրադառնանք մեզ և մեզ հետ կապված խնդիրներին, չնայած ես կրկնում եմ, սա հայությունը տեղավորված է ընդհանուր տրամաբանության մեջ էլ, բայց ինչպես միշտ մեր ճակատագիրը այսպես հատուկ է, մենք նորից հայտնվել ենք համաշխարհային գործառույթների կիզակետում։ Բանն այն է, որ մեծ մերձավոր արևելքը, որտեղ հիմա այդ հիմնական ծավալումն է, հիմնական իրադարձությունների, հիմնական բախումների, դա մեր քաղաքակրթական, հայության քաղաքակրթական տարածքն է, մեր պատմական հայրենիքը, որտեղ մինչ այսօր ապտում են ուրեմն միլիոնավոր ծպտյալ և բացահայտ, այսպես իրենց հայ ճանաչող հայեր, և բացի այդ, ուրեմն քաղաքակրթական տարածք այն իմաստով, որ շատ հայկական օջախներ կան, սկսած Հյուսիսային Կովկասից, մինչև Սիրիա, Իրաք, ուրեմն Միջագետք, ուրեմն այդ բոլոր տարածքներում ապրում էին հայեր, և վերջի 100 տարին հայությունը այդտեղից արտաքսվում է բոլոր տեղերից։ Այս վերջի 10 տարվա ընթացքում կտրուկ ուժեղացել են այդ գործընթացները, արտաքսելու հայությունը, բայց 100 տարի է արդեն փոքր, ուրեմն այսպես ընդմիջումներով, սկսած ցեղասպանության ուրեմն ժամանակներից, և հետագայում ուրեմն հատկապես Լիբանանի իրադարձություններից հետո 70-ականներից սկսված, անընդհատ աճելով հայերի արտաքսումը շարունակվում է։ Ինչի հետ է դա կապված։ Հայությունը ունի մի հատուկ որակ։ Նա բոլոր այդպիսի կոնֆլիկտային իրավիճակներում աշխատում է լուծել խնդիրները,
գտնել ինչ-որ բանաձևեր, կարևոր չի պետական մակարդակով, անհատական, խմբակային, եկեղեցի դա լինի, առևտրական այսպես կառույցներ լինեն եւ այլը, նրանք աշխատում են խաղացնել, լուծել, ուրեմն կաշկանդել բախումները եւ այլը եւ այլը։ Եվ երբոր զանգունենք մեկ վարկյան, եթե կարելի է, ալո, բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Համեցեք, եթե կարելի է, ձեր հարցը ձևակերպեք։ Այո, այո, Աշոջան, բարի երեկո ձեզ, շատ ուրախ եմ ձեզ տեսնելու, ու առաջին հետին հարցն է, արդյոք որքանով է ճիշտ, որ մասոնական շարժում ուզում է օդյակ կառուցի Երևանում, և արդյոք դա դուք ընդունում եք մեր ղեկավարությունը այդպես կոչեցյալ, իհարկե ասեմ Սերժ Սարգսյանը, այդ բանը ընդունում է, որպես օդյակը կառուցեն Երևանում, այդ սատանայական ծրագիրը։ Կներեք, շատ շնորհակալություն, պատասխանատվություն, սպասեք։ Հայաստանը նույնպես, հենց բուն Հայաստանը նույնպես վերցված է համաշխարհային կառավարման այսպես գործիքների ազդեցության ներքո, և օթյակների բացումը և մի շարք այլ տիպի կառույցներ այստեղ գործում են ամենատարբեր եղանակներով, ողջ այդ գործիքային ընտրությունը, որը կատարվում է այլ երկրներում, ուրեմն ներկա է Հայաստանում, այն էլ ամենա այսպես կտրուկ ձևերով։ Մասնավորապես տեղի ունեցել Հայաստանում, ուրեմն, ընտրանիների ինվերսիա, այդպիսի հատուկ սահմանում կա, ինչ է նշանակում ինվերսիա, փոխատեղություն, այսինքն այն, ինչ որ բոլոր հասարակությունները ունի որպես իր ընդերք, որպես հանցավոր տար, այսպես ցածր բարոյականությամբ ղեկավարվող, ցածր զարգացումով եւ այլը, եւ կա բարձր խաբ, մտավորականություն, գիտության, արվեստի մարդիկ եւ այլն, մասնագետներ տարբերությունների, սրանք փոխատեղվել են Հայաստանում։ Ուրեմն իշխու պետք է իշխեր այս բարձր խավը, իսկ այդ ստորին խավը գտնվեր այսպես ավելի նեղված վիճակում։ Հիմա բարձր խավը ամբողջությամբ մղվել է դեպի հետին պլան Հայաստանի քաղաքականության վրա, համարյա ոչ մի ազդեցություն չունի այդ խավը, և հակառակը, այն ինչ որ հանցագործ է և այլն, մղվել է առաջ և դարձել է իշխանություն։ Սա կատարվել է հատուկ ներգործությամբ այդ շրջանակների, որոնց մասին ես խոսում էի, սա իհարկե միայն Հայաստանի ճակատագիրը չի, շատ տեղեր է այդպես, որովհետև նորից եմ կրկնում, համաշխարհային քսակը, այդ ֆինանսական օլիգարխիան, որը այսօր աշխարհի տիրակալն է, նա հայտնվել է ծանր վիճակում, նրա հաստատած կարգը այլևս չի աշխատում, ողջ աշխարհը ապստամբ է, ամեն տեղ յուրովի է այդ ապստամբությունը իրականանում, մենք այդպիսի երևույթներ տեսնում ենք նույն Միացյալ Նահանգներում, որ տարբեր շրջանակներ դեմ են հանդես գալիս, օրինակ վերջի պրեզիդենտական այդ ընտրությունները վկայեն դրա, որտեղ համարյա բոլոր տեխնացիաները խոսում էին, որ Միացյալ Նահանգներում անընդունելի դեր է կատարում մեծ փողը, և շատ անգամ ուրեմն տիրում Միացյալ Նահանգների կառավարման լծակների, չարտահայտվելով Միացյալ Նահանգների ժողովրդի կամքը։ Նույնը ես ասացի Եվրոպայում, նույնը Լատինական Ամերիկայում, աշխարհում մեկ այդպիսի վիճակ է, և ուրեմն այս վիճակին ժողովուրդները սկսել են դիմադրել, և որպիսի կարողանալ պահպանել այդ կարգը, փողի կենտրոնացումը մի ձեռքում, ֆինանսական օլիգարխիան դիմում է այդ վերջին շատ ստոր բաների, բախումներ կազմակերպելով, մեծ քանակով պատերազմներ, խշտժություններ եւ այլը աշխարհով մեկ։ Սա է բուն էությունը կատարվող գործընթացը։ Դուք եթերում եք, համեցեք։ Բարև ձեզ, Բարո Մանիչարյան, մի հատ թելաֆրանկ ունեմ, կուզենայի, որ չգիտեմ, եթե անգլերեն գիտեք, brothernathanael.com, այսինքն brothernathanael.com, մի հատ հրյա ձակումով հրյա մարդ է, որը թարցել է հիմի օրթոդոքս քրիստոնյա, որը հրյաներին այդ մասոնականության և աշխարհի այդ բոլոր շարժիչներին, գենսակրությունները, և հատկապես որ ինքը հրյա ծնունդով է և մեծացած է հրյա, ներքին ձալքերը շատ լավ է պատկերացնում և նկարագրում, և ովքեր ինչ են կատարում, ինձ կթվի, որ ցեզի և հայ մտավորականներին շատ պետքա, որ ճիշտ տեսնեք, ճիշտ մադերնից վերքի վրա տնեք, որը տեսնեք աղբյուրից ոնց է իրանց մտայնությունը, մտածելակերպը, որպեսի
մենք կարողանանք պաշտպանվել։ Եվ շատ գուզենայի մի օր Հայաստան գալու ցեզի հետ հանդիպեի եւ երկար զրուցեինք։ Շնորհակալություն, տեսչուն։ Շնորհակալ եմ, անկասկած, դուք շատ կարևոր հարց բացացեցիք, ուրեմն այս գործառույթների դիմակայությունը եւ ինչ մարդիկ գոյություն ունեն դիմակայության համար։ Անկասկած, հրեաները մեծ ժողովուրդ են, աշխարհով մեկ ծավալված, եւ այնտեղ կա այսպես շատ մեծ քանակով մարդիկ, արդարամիտ, ճշգրիտ գործող եւ այլը, եւ նորից եմ կրկնում, այսօր շատ դեպքերում կառավարությունները կամ իշխող անձիկ ներկայացնում են ֆինանսական օլիգարխիայի շահերը եւ ոչ իրենց ժողովուրդների, եւ պատերազմը այսօր հայտարարված ոչ թե Հայաստանին եւ Ղարաբաղին, այլ ոչ այս ժողովրդին, եթե մենք լսենք, թե ինչ են խոսում այդ ջարդարարները, ինչ պրոպագանդա է իրականացվում Ադրբեջանի տարածքում եւ նրանից դուրս, ամբողջ ուղված է հայության դեմ, իբր հայությունը դիվական դիվային գծերի տեր է եւ նրան պետք է վերացնել աշխարհով մեկ։ Հիմա հայության պատասխանը մեկ պետք է լինի։ Առաջին հերթին ասացի, քանի որ Նատանյահուն շատ մեծ դեր է սկսել խաղալ եւ հսկայական ռեսուրս հրեական դրել է այդ գործառույթների համար, օրինակ Սաֆարովը, այդ մարդասպանը, որ ուրեմն Հունգարիայում, դուք գիտեք, հայսպային քնած ժամանակ իր հետ միասին սովորում էր ՆԱՏՕ-ի դպրոցում, մի սենյակում էին մնում եւ մեկ էլ վերեկանում գիշերով կացնահարում նրան։ Այն էլ այսպես խելագարի պես տասնյակ հարվածներ հասցելով կացնող գլխին։ Ուրեմն այդ մարդուն ազատելու Հունգարիայում, Ադրբեջան տեղափոխելու եւ այնտեղ հերոսացնելու գործում մեծ դեր են խաղացել ուրեմն Նատանյահուի ազդեցության տակ գտնվող կառույցները։ Այս ամենը պետք է հետաքնվի։ Հայությունը հարվածի տակ է հայտնվել։ Հայությունը, կրկնում եմ, այս հարցերը չի կարող տնորինի Հայաստանի Հանրապետությունը, մանավանդ նրա իշխանությունը, ես ասեցի, ինվերսիայի ենթարկված է, այսինքն այստեղ էլ տարեր են, որոնք լրիվ արտաքին կառավարման տակ են։ Նրանք չեն ներկայացնում ոչ մեր ժողովրդին, ոչ մեր երկիրը։ Այնպես որ մենք պետք է կարողանանք հիմա հայության մտավորականության շրջանակները, նրանք, որ իրոք նվիրված են, ուրեմն, մեր հայ ժողովրդի նկարագրին, ներկայացնում են նրա ինքնությունը, էությունը, նրանք պետք է հրեաների հետ միասին հրեական կազմակերպությունների ստեղծեն հիմա, առավել հեշտ կլինի դա անել Միացյալ Նահանգներում, ստեղծել համատեղ հանձնախմբեր եւ ուսումնասիրել, թե այդ ով որ մարդիկ են եւ որ կառույցներն են։ Ես տվեցի Նատանյահուի անունը, բայց դուք ադրբեջանական, ուրեմն, անգամ մամուլը, բաց մամուլը բացելով եւ տեսնելով ինչ հայտարարություններով, ինչ հրահրումներով են հանդես գալիս, իսկ շատ բաներ կան մեզ մոտ են փոթակված, մենք կտրամադրենք այդ, ուրեմն, հանձնախմբերին, պետք է բացահայտել այդ մարդկանց երկու ժողովրդներին իրար մեջ, ուրեմն, ճշտամացնելու, իրար դեմ օգտագործելու գործառույթը։ Ես արդեն նկատում եմ հրեաներին եւ հայերին։ Եվ այսպես, ուրեմն, քանի որ ամբողջ հայությանն է դիմում, ուրեմն հայությունը պետք է որպես մի ամբողջականություն հանդես գալով, թող նախաձեռնող լինի Միացյալ Նահանգների հայությունը, հայկական կազմակերպությունները եւ համապատասխան ազդեցիկ հրեական կազմակերպությունների հետ միասին բացահայտեն այս ողջ հանցագործությունը։ Շնորհակալություն, այժմ եւս մեկ կարճատև դադար։ Տանիքի անվտանգությունը։ Connect to Security-ն առաջարկում է alarm եւ video monitoring ձեր տան եւ բիզնեսի համար։ Գները շատ մատչելի են՝ $99 տեղադրման համար եւ $19.99 ամսավարձ։ Հսկողության համակարգի միջոցով ձեր մոբիլ հեռախոսներով կարող եք տեսնել, թե ինչ է կատարվում ձեր տան կամ բիզնեսի շրջակայքում, բացել փակել դռները եւ կառավարել սարքավորումները։ Հեռու պահեք չարագործներին ձեր տնից կամ բիզնեսից։ Շաբաթը 7 օր 24 ժամ եղեք պաշտպանված։ Connect to Communications, արագ եւ որակյալ կապ աշխարհի հետ։ Դոկտոր Վարուժ Ազիզյան, պրոստադանտիստ, դանդոնպեզեշկ մտխասես و استادیار سابق دانشگاه تافس باستان با بیش از 30 سال تجربه در جایگزینی دندان‌های از دست رفته با روش‌های کاشتن دندان، ریچ‌های ثابت و متحرک با استفاده از ایمپلنت‌ها برای مشاوره رایگان با شماره تلفن 818-500-3993 گلندل و 310-429-5280 بیولی هیلز در تماس باشید.
Արդյոք դուք հոգնել եք դրսից ջուր գնելուց եւ արդյոք դժվարանում եք գրել ջրի ծանր տարաները։ Gold Jur ընկերությունը տեղադրելով ջրի ֆիլտրեր ձեր բնակարանում եւ 99%-ով վերացնելով ջրի բակտերիաները, հոստանում է, որ դուք կունենաք զտված, մաքուր խմելու ջուր։ Անվճար տեղադրում։ 9 ամիս օգտագործելուց հետո նոր ֆիլտրերի անվճար տեղադրում եւ իհարկե բարձրակարգ սպասարկում։ Վճարելով ամսական ընդհանրը $19.95։ Զանգահարեք 818-601-1145։ Gold Juice. Ես Հիլդա Ախնազարյանը կարող եմ օգտակար լինել ձեզ որևէ տան գնման, վաճառքի եւ տան ֆայնանսինգի դեպքում։ Եթե ունեք equity ձեր տան վրա, cash-out refinance-ի միջոցով կարող եք ստանալ առավել գումար նոր տուն գնելու նպատակով։ Ցածր տոկոսները ձեզ առիթ է տալիս, որպեսզի իջեցնեք ձեր տան ամսավճարը։ Եթե ձեր FICO score-ը ցած է միջև անգամ 580, կարող եք ստանալ FHA financing ընդամենը 3.5% down payment-ով։ Apartment building-ի cash out միջև 75% loan to value առանց tax return ներկայացնելու։ Անվճար pre-qualification-ի համար զանգահարեք ինձ, Հիլդա Հախնազարյանին 818-445-4835։ Սոնաֆետ արեցների առողջապահական կենտրոնի հարևանությամբ գործում է All for Health, Health for All բժշկական 8-րդ կենտրոնը բժիշկ Ջանոյանի ղեկավարությամբ։ Ինչպես միշտ, բժիշկ Ջանոյանը շարունակում է սփռել իր պրոֆեսիոնալ բժշկական խնամքը տարբեր համայնքներում։ Ժամանակակից սարքավորումներով հագեցված այս բժշկական կենտրոնից կարող են օգտվել բոլորը, ինչպես նաև Սոնաֆետ արեցների առողջապահական կենտրոնի այցելուները։ Առողջ մարմին, առողջ միտք, սա է ապահովում All for Health, Health for All բժշկական կենտրոնը։ Ծով խորթական եմ։ Մենք այսօր խոսում ենք Արցախի հարցի մասին։ Պարոն Մամչարյան, վերադառնանք Հայաստան եւ տեսնենք ինչ է պետք անել, ինչ պետք է անի Հայաստանը, որպեսզի պատրաստ լինի ցանկացած մարտահրավերներին։ Գիտեք, ես նոր դերակացրեցի, որ այսօրվա աշխարհում անվտանգության կետեր գոյություն չունեն, ցավոք սրտի։ Հայության տարբեր հատվածներ, տարբեր տեղեր փորձում էին լինել, որ անվտանգ լինել։ Օրինակ, երբ որ սկսվեցին ջարդերը Ադրբեջանում, չգիտես ինչու, մեծ մասով վերաբերվում էր ուրեմն Ադրբեջանի հայությանը, Բաքվի հայությանը, ավելի պակաս Հայաստան-Ղարաբաղ փորձում էին իհարկե այդ մարդկանց օգնել եւ այլն, եւ շատ ավելի պակաս աշխարհի հայությանը։ Նրանք որպես անվտանգության վայր, օրինակ, մի մասը նրանցից ընտրեց Ուկրաինան եւ հայտնվեցին Կրամատորսկ քաղաքում Ուկրաինայի 1000 ընտանիք։ 2 տարի առաջ, երբ որ սկսեցին Ուկրաինայում ռազմական գործողությունները, այդ Կրամատորսկ քաղաքը հայտնվեց ռազմական գործողությունների կիզակետում։ Ով կմտածեր, որ հանգիստ հանդարտ Սիրիան կվերածվի այսպիսի հրաբխի։ Ով կմտածեր, որ Եվրոպայում կլինեին ուրեմն իսլամական գրոհայիններ եւ հարցը մենա գրոհայինների արկայությունը չի կամ փաստականների, այլ այն, որ Եվրոպայում էլ թշնամական ճամբարների են բաժանվում մարդիկ եւ ուրեմն կա ծայրահեղական դրսեւորումներ այնտեղ ապրող օտարազգիների, այդ թվում նաեւ հայերի նկատմամբ, եւ Աստված գիտի այս ամբողջ անկայունությունը ինչպես եւ ոնց է որ ուղղությամբ է տարածվելու։ Խոսել այսօր մի որևէ կետում անվտանգ գոյության մասին, այդպիսի հնարավորություն մարդկությունը չունի։ Հայերը, ես ասացի, մենք միշտ այսպես հայտնում ենք կիզակետներում, եւ դա մեր ճակատագիրն է, բայց դա նաեւ մեզ հնարավորություն է տալիս էական դեր խաղալ, թե մեր ուրեմն անվտանգության հարցերը ապահովելու, բայց ապահովելու դա մենք ապահովում ենք եւ տարբեր ուրիշ ժողովուրդների եւ վերջի վերջո մարդկության անվտանգությունը։ Եվ այսպես, ուրեմն, ինչ խնդիրներ ունենք մենք։ Հիմա լուծել պետական լծակներով այդ խնդիրները հնարավոր չէ, որտեւ առաջի թիրախը այդ ֆինանսական օլիգարխիայի դառնում են պետությունների ղեկավարները։ Այսօր Իլհամ Ալիևը չի ղեկավարում Ադրբեջանի Հանրապետությունը։ Ես նրա հոր հետ, Հեյդար Ալիևի հետ շատ երկարատև աշխատանքի այսպես փորձ ունեմ, եւ ես կարող եմ ասել, որ աշխատում ենք մեծ վստահությամբ, փորձելով այդ կնճիրը լուծել։ Ես չեմ ասում, նա հակառակորդն է մեր ժողովրդի իհարկե, բայց ճշտամանքի այդ աստիճան գոյություն չուներ, եւ նա էլ բավականին ինքնուրույն էր այդ ժամանակ, կարողանում էր ինքնուրույն որոշումներ։ Այսօր Իլհամ Ալիևը, որը սկզբնական տարիներին իր գործնեության փորձեց հոր
հետքերով գնալ եւ Կովկասյան ինտեգրացիայի շրջանակում փնտրել խնդիրների լուծումը, նա ուրեմն հանդիպեց այսպես շատ կարծր թելադրանքի իրեն, որ ինքը պետք է ճշտամություն տարածի, որովհետեւ Ադրբեջանը պետք էր զինել Իրանի հանդեպ գործողություններ իրականացնելու համար, սա մեկ, բայց նաև տարածաշրջանում ինչ-ինչ խնդիրներ, այդվում նաև հայության հետ կապված խնդիրներ լուծելու համար. Այս վերջի իրադարձություններում Ադրբեջանը օգտագործում է նաև Ռուսաստան, ասենք այդ օլիգարխական շրջանակներ բախումները կազմակերպելու, որովհետև Ռուսաստանի շուրջ պետք է ստեղծվի անկայունության գոտի, եւ Կովկասի պայթեցումը մտնում է այդ գործառույթների մեջ։ Ռուսաստանը ես չեմ ուզում ներկայացնել որպես այսպես խաղաղ մի կամքով ղեկավարվող մի օղակ, որտեղ առնվազն Կրեմլի աշտարակներից մեկը այդ նույն արտաքին կառավարման գործիք է, իսկ միգուցե եւ ավել աշտարակներ։ Այնպես որ Ռուսաստանն էլ է օգտագործվում այդպիսի գործառույթների համար, մասնավորապես ապրիլյան պատերազմի ժամանակ շատ այսպես անհեթեթ դեր խաղաց Ռուսաստանը Հայաստանի դեմ, փաստորեն թույլ տալով, որ լինի այդ գործողությունը, ինչ որ իմաստով համաձայնություն տալով, ուրեմն իսկ իրականում փաստորեն գործողություններ հրարելով, որը ուղղված է նաև վերջի վերջո Ռուսաստանի դեմ։ Բայց այդ ըմբռնումը չկա, որովհետև ասում եմ, կաշկանդված են բոլոր ղեկավար շրջանակները։ Հիմա հայությունը ունի դրա մի պատասխանը։ Մտավորականությունը մեր 1 տարի առաջ հավաքվեց ուրեմն Երևանում կոմպոզիտորների տանը։ Հրավիրեց մի հավաք, որը անվանեց Հոգևոր Հայաստան, որովհետև հիմա փորձում են մարդու մեջ մարդկայինությունը ոչնչացնել ամբողջ աշխարհում, մարդուն զրկել փաստորեն հոգուց։ Եվ մեր մտավորականությունը, ուրեմն մայստրո Տիգրան Մանսուրյանը, Եկչուի Հասմիկ Պապյանը, գրող Պերճ Զեյթունցյանը, հայտնի մաթեմատիկոս եւ մաթեմատիկան նոր ուղղություն, այսպես հայտնագործած Գրիգոր Բարսեգյանը, Քյուրիի մրցանակի դապտեկիր եւ տասնյակ այլ մտավորականներ հրավիրեցին այդպիսի հավաք եւ ասացին մի բան. Հայերը պետք է հիշեն իրենք ով են, վերականգնեն իրենց հոգեգերտացը, իրենց արժե համակարգը։ Այս որ մեր աղմուկներով աշխատում ենք, իրարից փոքում խլում ենք, որ Հայաստանը վերածել ենք դժողքի, դա գալիս է այն բանից, որ կեղծ արժեքներ են մտցրել մեր մեջ, որ կարևորագույնը իշխանությունը եւ փողն է, եւ այդ ամենը պետք է կենտրոնացնի մարդիվ ձեռքում, որպեսզի հաջողություն ստանա։ Լավ, մեծ քաղաքականության դեմ դուք առաջարկում եք Ես հիմա ասեմ, ես ավարտեմ, ես ասացի մտավորականությունը հավաքվել էր եւ ասեց. Դուք պետք է ունենաք այդ հոգեգերվածը, այն ինչ որ մտավորականությունը անվանեց հայկականություն, այն ինչ որ ստեղ իր այցի ժամանակ Հայաստան վերահաստատեց նաեւ Հռոմի Պապը, որ հայության հայկականություն որակը կարևորագույն որակ է այսօր ոչ միայն հայության, այլ նաեւ աշխարհի համար։ Եվ ուրեմն այդ արժեհամակարգով, որ մենք ունենք, մենք պետք է ամբողջականացնենք հայությունը, որովհետև միայն այդ ուժերը կենտրոնացնելով, իսկ դա հսկայական ուժ է, հայությունը այսօր աշխարհի համար մեկ համադրող համակարգն է։ Համար մեկ ինչի նկատի ունեմ, այսօր ամբողջ աշխարհը մեծագույն անվստահության մեջ է։ Տարիներ շարունակ Քերին եւ Լավրովը հանդիպում էին իրար, փորձում էին մի խնդիր լուծել, ուրեմն նույնիսկ այն խնդիրը, որ ցանկանում էին լուծել, հենց պայմանավորում էին բան, բայց դուրս էին գալիս, ամեն մեկը մտածում էր ո՞նց է կեղծելու, միշտ ո՞նց է հիմար վիճակում դնելու, որտեղ այդպեսին է աշխարհը, բոլորը խափեության գոտի է։ Եվ հիմա շատ կարևոր ամենադեֆիցիտ այսպես բանը, ինչ որ աշխարհում գոյություն ունի, դա վստահությունն է։ Հայկական համակարգը, որը ներկայացված է բոլոր երկրներում, իրենց երկրների հավատարիմ քաղաքացիներով, Միացյալ Նահանգներում ապրող հայությունը երախտապարտ է Միացյալ Նահանգների ժողովրդին, որ հայությանը ընդունել են ցեղասպանությունից հետո, եւ հավատարիմ քաղաքացին է այդ երկրի, Ռուսաստանում Ռուսաստանի, Իրանում Իրանի, Եվրոպայում Եվրոպայի, Ֆրանսիայում Ֆրանսիայի, եւ ուրեմն այս հայերը կարող են այդ երկրների խնդիրները իրար մեջ ներկայացնել, համադրել եւ ուրեմն փորձել լուծել խնդիրները։ Որպեսզի ձեզ պարզ լինի ինչի է հասնում այս խնդիրները եւ ինչպես է գնահատվում, ես ինքս երկու անգամ ինձ դիմել են Իսրայելից եւ Իրանից, որպեսզի Իսրայել-Իրան բանակցություններ կազմակերպեն հայերի միջոցով։ Ուղիղ բանակցություններ հնարավոր չեն, այդ բազը, բայց կան հայեր Իրանում, որ շատ լավ պատկերացնում են Իրանի խնդիրները, եւ կան հայեր, ուրեմն Իսրայելում, որոնք Իսրայելի հավատարիմ քաղաքացին լավ պատկերացնում են Իսրայելի խնդիրները։ Այդ երկուսի հանդիպումը
ուրեմն Հայաստանում փորձելով հասկանալ օրինակ նույն տարածաշրջանի անվտանգության հարցերը համարում է շատ կարևոր բան եւ մարդիկ դիմում են այդպիսի խնդիրներով ուրեմն մենք պետք է կարողանանք հայության ամբողջականացումով եւ մեր հզորությունը բարձրացնենք որ կարողանանք ինչ-ինչ կնճիրներ վերառաջանում են լուծել եւ կարողանանք զարգացնել Հայաստանը եւ հայությունը ոչ միայն Հայաստանում են այսօր խոշորագույն խնդիրներ չասեմ անվտանգության հետ կապված Սիրիա Ուկրաինա, ասեմ օրինակ երեխաների կայացման հետ, եւ Միացյալ Նահանգներում եւ Եվրոպայում շատ հայեր մտահոգված են։ Այդ երեխան ինչ է դառնալու, ով է դառնալու, ինչով է տարված հիմա, ինչպես անել, որ նա ճիշտ արժեքներով դասերակվի։ Այդ ամբողջ խնդիրները պետք է լուծի այդ մտավորականության ոչով ամբողջականացված հայ ժողովուրդը։ Մեխանիզմը հայ ժողովրդի այդ համախմբման եւ այդ կապող ուժը, ով պետք է կամ կապող օղակը, ով պետք է զբաղվի, ասում եք դիմում են, ում են դիմում, մենք ովքեր են այդ մենքը։ Տեսեք, ուրեմն, մի կողմից շատ կարեւոր է, որ դիմել է մտավորականությունը, դա մարդիկ են, որոնց հարգում են բոլորը։ Ուրեմն, եթե ես չեմ կարող խոսել Հայաստանի իշխանությունից շատ-շատերի հետ, որտեղ բազմաթիվ հանցագործությունները, որ նրանք կատարել են, հնարավորություն չեն տալիս այսպես ուղիղ շփման, բայց նրանք, ասենք, իրենց քիչ թե շատ ընդունելի ներկայացներով կապված են այդ մտավորականության հետ, ընդունում են որպես մեծ հեղինակություն, ասենք նույն Հասմիկ Պապյանին մեծ հարգանքով են վերաբերվում։ Եվ ուրեմն նույնն է կատարվում ընդդիմության շրջանակում, նույնը բոլորս։ Այսինքն այդ մարդիկ կոչ են արել, որ իրենք լինեն այդ խմորման կետը, եւ իրենք հրավիրում են, հայտարել են, որ շուտով հրավիրելու են հայության ներկայացիչների համագումար։ Այսինքն այդ հայությանը որպես մի ամբողջականություն, ինչպիսի ամբողջականություն, իրենք ասում են փաստացի մի երկիր որպես։ Ասեմ խնդիրը երբ առաջացավ այս։ Դեռևս այսքան ուժեղ չեն այս բոլոր կնցիդները, ցեղասպանության 100-ամյակին նախորդող տարին այսպիսի հարց բարձրացվեց։ 100 տարի առաջ եղածը մենք 100 տարի հետապնդել ենք երկու խնդիրները։ Մեկը՝ կորցրել ենք հայրենակիցներին, համալենք կորցրել ենք եւ ուզում ենք ճանաչվի դա որպես ցեղասպանություն, եւ երկրորդ խնդիրը, որը սպասարկել ենք, կորցրել ենք հայրենիքը այս կամ այն ձևով հայրենիքի վերադարձը եւ մեր վերադարձը հայրենիք։ Բայց կար եւ երրորդ կարեւորագույն խնդիրը, որի մասին 100 տարի է մենք չենք խոսում։ Հայությունը ապրել է որպես մեկ ամբողջականություն իր հայերի լեռնաշխարհում։ Չնայած լեռնաշխարհը բաժանված էր երեք կայսրությունների միջև, բայց չկային կարծր սահմաններ, եւ մեր արհեստավորը, մեր գյուղացին, մեր հոգեվորականը բոլորը շփվում էր միած հետ, եւ մենք ունեինք մի ինքնություն, ունեինք մեկ մշակույթ։ Եվ հետո այդ տարածաշրջանում ապրում էր հայության 95%-ը։ Այսօր 80%-ը հայության ապրում է այդ տարածքից դուրս։ Եվ գնալով այդ թիվը մեծանում է, ծրված է ամբողջ աշխարհով, որպեսզի մենք կարողանանք, ուրեմն, պահպանել մեր ինքնությունը, մշակույթը, ապրենք որպես հայ, մենք պետք է ապրենք որպես մի ամբողջականություն։ Մտավորականությունը այս հարցն է բարձրացել։ Եվ ասում է, ինչպես է դա հնարավոր, սա շատերը զարմանում են, ոնց, ասենք թե Լոս Անջելոսում կամ 1 միլիոնին մոտ մարդ, ասենք թե ուրեմն Ամերիկայի 1-2 ուրիշ տեղերում, Ֆրանսիայում, ուրեմն Արգենտինայում եւ այլ եւ այլ 1000 կղզու վրա ենք, ո՞նց ենք որպես մի միասնականություն ապրելու, մի ամբողջականություն ապրելու։ Մենք մտավորականությունը այստեղ պատասխանում է, ասում է Ֆիլիպիններն էլ 1000 կղզու վրա, բայց քանի որ խոչընդոտող բան չկա, նա կարող է որպես մի ամբողջականություն ապրել։ Այսօր ամբողջականությունը հայության կարևոր է եւ մեզ համար եւ աշխարհի։ Շատ բարի, եւս մեկ դարթար եւ մենք ունենք մեկ հեռախոսազանգ, եթե կարող եք մնացեք կապի մեջ եւ մենք կմիանանք ձեզ։ Համեցեք։ Բարև, welcome to the legendary and famous Hollywood piano in business since 1928. Եթե դուք որոնում եք լավագույն դաշնամուրներ, ապա ընտրության հաջող տարբերակը 1928 թվականին հիմնադրված Hollywood Piano խանութն է։ Հասցեն 323 South Front Street, Burbank։ Հեռախոս 818-954-8500։ We're family owned and operated for 85 years. Imp
Imperial for Cabinet, վարպետ Արաքել իր 50 տարվա փորձառությամբ, շնորհաշատ մասնագետներով եւ արդի սարքավորումներով, ձեր խոհանոցը եւ պահարանները վերանորոգում կամ պատրաստում է ամենախստապահանջ պատվիրատուի ճաշակին համապատասխան, A to Z կատարելով բոլոր աշխատանքները, սկսած նախագծից, CFIUM հաստատումից, մինչեւ վերջնական շքեղ տեսքը։ Վստահեք Imperial for Cabinet-ին եւ արժանավայելու անհոգ վայելեք ձեր կյանքը։ Imperial Cabinet. Ամեսեք։ Սիրելի հայուհիներ, ճանաչված եւ փորձառու մեյքափ արտիստ Թենին առաջարկում է հարսանիքի կամ որևէ տոնական առիթով մեյքափ, ֆեյշիալ կամ քանթուրով մեյքափանել նաեւ ձեր տանը, ձեր ցանկ ժամանակը խնայելու համար։ Գեղեցկացեք ու երջանկացեք ձեր գեղեցկությամբ դիմելով միայն Թենին 818-653-4608։ Սոնաֆետ արեցների առողջապահական կենտրոնի հարևանությամբ գործում է All for Health, Health for All բժշկական 8-րդ կենտրոնը բժիշկ Ջանոյանի ղեկավարությամբ։ Ինչպես միշտ, բժիշկ Ջանոյանը շարունակում է սփրել իր պրոֆեսիոնալ բժշկական խնամքը տարբեր համայնքներում։ Ժամանակակից սարքավորումներով հագեցված այս բժշկական կենտրոնից կարող են օգտվել բոլորը, ինչպես նաև Սոնաֆետ արեցների առողջապահական կենտրոնի այցելուները։ Առողջ մարմին, առողջ միտք, սա է ապահովում All for Health, Health for All բժշկական կենտրոնը։ Արդյոք ունեք վարկային վատ պատմություն։ Ցածր կրեդիտ սկորի պատճառով հոգնել եք բարձր տոկոսներ վճարելուց։ Արաշ Զապ և Մանի Հաթանի պետական արտոնագրեր ունեցող փորձառու մասնագետները ԱՄՆ-ի բոլոր նահանգներում կօգնեն ձեզ ձեր կրեդիտի բարելավման հարցում։ Մասնագետների անմիջական կապը բոլոր կրեդիտորների և կրեդիտ բյուրոների հետ կօգնի ձեզ բարձրացնել ձեր կրեդիտ սկորը։ Հենց այսօր զանգահարեք մեզ ձեր կրեդիտի խնդիրների լուծման հարցով 818-2 միլիոն հեռախոսահամարով և օգտվեք մեր մասնագետների անվճար խորհրդատվությունից։ Վերադառնում ենք Երևանի մեր տաղավար, մենք ունենք հեռախոսազանգ, համեցեք, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Ես հասկացամ, մի քիչ առաջ որ ժանկեցի նոր է հեռախոսը դացրել, չգիտեմ եթե դուք Լոս Անջելեսում եք, թե չէ։ Ոչ, մենք Երևանում ենք։ Հեռախոսի համարը որ հեռախոսի համարը Լոս Անջելեսից կապվել հետաքային։ Դամ եթե այստեղ եք, ինչպես հանդիպենք։ Ոչ, մենք Երևանում ենք, հեռախոսը համարը Լոս Անջելեսի հեռախոսը համարը եւ մենք պատասխանում ենք ձեզ Լոս Անջելեսի հեռախոսը համարով։ Համեցեք, եթե հարց ունեք։ Կալու մտածություն չունեք։ Պան Մանչարյան, գալու մտածություն ունեք, Միացյալ Նահանգներ։ Գիտեք, իրավիճակը շատ լարված է եւ ցանր։ Ես հիմա աշխատում եմ, այսինքն արդեն 2 տասնամյակի համարյա աշխատում եմ ոչ մի տեղ չբացակայել։ Մեկ օր բացակայեցի, մեկնեցի Մոսկվա մեկ բանի համար։ Հայության ամբողջականացման խնդիրը, որ դրել է մեր մտավորականությունը, համարում եմ հուշ կարևոր, եւ Մոսկվայում կային ինչ-ինչ խոչընդոտներ, այսինքն Ռուսաստանի շատ ղեկավար շրջանակներ, այսպես ազդեցիկ շրջանակներ մտավախությամբ են նայում ամեն մի գործառույթի, մասնավորապես Ռուսաստանի հայության ամբողջականացնելու այսպես հարցում ոչ բարյացակամ այսպես վերաբերմունք կար որոշակի շրջանակների կողմից։ Այդ բանը թոթափելու համար ես այնտեղ փորձեցի ինչ-ինչ հանդիպում ներ իրականացնել այդ խնդիրը լուծելու համար։ Բայց Միացյալ Նահանգներում, քանի որ դա շատ ջուրին է եւ ոչ այնքան խնդիրն է Միացյալ Նահանգների իշխանությունների հետ կապված հարցերը, որքան ուրեմն հենց բուն հայության հետ կապված։ Այ տեսեք, շատ ողջունելի էր Միացյալ Նահանգների հայերի կողմից վերջին նախաձեռնությունը, որ փորձեցին Հայաստանում վիճակը շտկելու համար այսպես միջամտել այդ ընտրական գործընթացին, որը միշտ գեղձիկներով է Հայաստանում, եւ փորձեցին այնպես անել, որ նորմալ իշխանություն ձևավորվի։ Այ Սերժ Թանգյանը, Արսինեն, Էգոյանը եւ այլ ատոմ Էգոյանը եւ մյուսները, ես բոլորին նախևառաջ ողջունում եմ, որովհետեւ հայությունը երբ որ հասկանում է, որ Հայաստանը ուրեմն մեզ հասած հայրենիքի այն կտորն է, որը պետք է լինի դրախտ, եւ այդպիսին էր 88-ին, որը երբ որ մենք ուրեմն ժողովրդով ոտքի էին կաղնել, իրոք դրախտ էր, եւ այդպիսին էլ պետք է լինի, բայց հիմա աղավաղումներ են մտել եւ հարցեցակում ինչպես անեմ։ Ձևը ընտրված սխալ էր, այդ այն ինչ որ արեցին, բայց ինքը փաստը, որ մարդիկ ուզում էին, շատ ողջունելի է, եւ այսօր ես կոչ կանեմ թե նրանց, թե բոլոր մյուսներին այդ հայության ամբողջականացման խնդրում
ուրեմն միասնական լինել, ինչ է նշանակում ամբողջականացնել։ Մենք հայության գործերի կառավարման մարմին, համակարգող մարմիններ պետք է ստեղծենք կյանքի բոլոր բնակավարներում, եւ բոլոր նրանք, ովքեր մտահոգ են նաեւ Հայաստանի ուրեմն հարցով, եւ շատերը ասում են իշխանապողություն լինի, նորմալ իշխանություն կա, սա իշխանապողության ամենակարճ, ամենաազդեցիկ եւ ամենաանցնցուն ուղին է։ Ինչեմ ես ասում, սա իշխանապողություն, իշխանապողություն է, որովհետև դուք պատկերացրեք հայության, ասենք, արտաքին քաղաքականությունը ձևավորող մարմին է ստեղծվել, որ Միացյալ Նահանգներից պետքարտուղարի նախին տեղակալ Ջերեջյանն է, որ ուրեմն Ֆրանսիայից Սորբոնի համալսարանի աշխարհակահական հետազոտությունների կենտրոնի ուրեմն ղեկավար Ռայմոնդ Գևորգյանն է, որ Ռուսաստանից, Ռուսաստանի դիվանագիտական ասոցիացիայի նախագահ Հակոբյանն է։ Այսպիսի մարդիկ մենք ունենք աշխարհում մեկ, եւ եթե նրանք հավաքվեցին եւ մտածեցին ինչպիսին պետք է լինի հայության, այդ միասնական հայության մտավորականության մի շրջանակը, հայք պատմական անունն է ուրեմն օգտագործում։ Այսինքն մենք եղել էինք ամբողջականություն եւ մենք կրում էինք հայք անվանումը, այսօր էլ այդ հայքը պետք է որպես մի ամբողջականություն կյանքի կոչենք, եւ եթե այսպիսի շրջանանք դրա քաղաքականությունը ձևավորի, ոչ մի ալբանդյան, ոչ մի Սերժ Սարգսյան դրան չի դիմակայելու, նա հաշխատելու է նրա հետ համաձայնեցված կատարի քայլերը, եւ այդպես կյանքի բոլոր բնակավարներում։ Դրա համար, եթե մենք ուզում ենք Հայաստանում վիճակը փոխել, ժամ շուտ այդ ազդեցիկ մարմինները պետք է ստեղծենք, եւ առաջի հերթին այդ համագումարը հայության ներկայացիչների, եւ այդ ուրեմն ներկայացիչների համագումարը կլինի մշտական գործող, բարբերաբար հավաքվող մարմին, անընդհատ ձևավորվելով տարբեր մարմիններ։ Այսպես է։ Եվս մեկ զանգ, համեցեք, դուք եթերում եք։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ողջունում եմ ձեր հյուրին, բարի երեկո, պարոն Մանուչարյանին։ Ես պարզապես ուզում եմ ողջ հայությանը հիշեցնեմ, որ եթերում շատ շատ հայտնի եզակի այն վերլուծաբաննա, որի խորհուրդներին մենք պետք է անպայման հետևենք։ Պարոն Մանուչարյան, ողջունում եմ կրկին անգամ ձեզ, բազմիցս լսել ենք ձեր վերլուծությունները բոլոր հարցերի հետ կապված, դուք համարյա թե այն երեք երյակ լավ վերլուծաբանների մեջ նույնիսկ առաջինն եք։ Ես ուղղակի ուզում եմ ամբողջ հայությանը հիշեցնեմ, որ անպայման ձեզ կհետևենք ձեր բոլոր կարծիքներին, ձեր բոլոր խորհուրդներին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Պարոն Մանչյան, այսպես է հարցը, եթե մարդիկ լսում են, դուք հայկ նախագծի մասին եք խոսում եւ ցանկություն ունեն միավորվելու, ինչ պետք է արվի, ինչպես եք պատկերացնում այդ քայլերը, մեխանիզմը, սկիզբը, այս մեծ ալիքի միավորման ալիքի սկիզբը, ինչպես եք պատկերացնում, եւ ես ձեզ ասեմ, որ եւս մեկ հարց կա, եթե կարելի կարճ եւ ուրեմն սկիզբը արդեն դրված է եւ կա հոգեոր Հայաստանի կողմից առանձնացված մտավորականների շրջանակը, ուրեմն այդտեղ մտնում է ուրեմն երկհան Երիշե Պետրոսյանը, նրան շատ-շատերը ճանաչում են, որտեղ այս սասնածրեր, ձերբակալություններ եւ այլը նա հանդես է գալիս որպես նրանց պաշտպան, հիմնական այսպես նրանց գործերով զբաղվող խանց, ուրեմն ռեժիսոր Խաչիկ Չարիկյանը, ուրեմն դիվանագետ արտակարգ լիազոր դեսպան, նաեւ պատմական գիտությունների դոկտոր Ռուբեն Կարապետյանը, ուրեմն աստվածաբան Վարդան Խաչատյանը։ Ես մի քանիսի անունը տվեցի, ուրեմն այս խումբը առանձնացված է հոգևոր Հայաստանի կողմից որպես այդ կազմկոմիտեի, այդ հայության համաշխարհային վերաբերելու կազմկոմիտեի կորիզ։ Նրանց միացել են շատ կառույցների ներկայացուցիչներ, անընդհատ աճում է, մի քանի համաժողովներ եղան տարբեր մասնագետների աշխարհի տարբեր ծայրերից, եւ այսօր Skype-ով կապելով ուրեմն շատ-շատերի հետ այդ ժողովները անցկացնում են։ Բոլոր այդ ակտիվ մարդիկ թող գտնեն ուրեմն Facebook-ում այդ մարդկանց, ես ասեցի անուններ, որին ճանաչում են, եւ ուրեմն նրանց դիմելով կարող են մասնակից դառնալ այդ գործընթացին։ Բարի, համեցեք, դուք եթերում եք։ Այո, ես ուրեմն Լոս Անջելեսից եմ զանգահարում, որ դուք ասացիք, որ դուք հիմա Հայաստանում եք գտնվում, ճիշտ է։ Այո, մենք Երևանում ենք։ Հա, դուք Երևանում եք։ Ես կուզեի պարոն Մանուչարյանին իսկապես այցելել Լոս Անջելես։ Շատ մեծ սիրով կուզեինք հանդիպենք, կամ ասենք
տարբեր օրեր, մի քանի օրեր, որտեղ այդտեղ մեծ համայնք գոյություն ունի, տարբեր օրեր, ես առաջարկեի, չգիտեմ, ոնց բացատրեմ, երեկոներ կազմակերպել հենց հանրության հետ, ասենք թեկուս այս գաղութի ներկայացուցիչներից, արվեստագետներից, խումբ կազմելով, մարդկանց հետ զրուցելով այս գաղափարները. Լոս Անջելեսը ավելի շատ հարմար է, քան թե Ռուսաստանը կամ ասենք մնացած ուրիշ այդ առաջվա սովետական երկրները. Այստեղ ավելի մարդիկ, չգիտեմ, ինչ ասեմ, ուրիշ տեսակ է, կառավարության ընդունելությունից բռնած, թե բոլոր հնարավորությունները ավելի շատ են այստեղ. Ես սիրով կառաջարկեի, որ այստեղից սկսեք այդ ձեր գաղափարները, շատ հետաքրքիր ինչ-որ նոր բաներ եք առաջարկում. Եվ մենք հետևում տեսնում ենք ու իրոք այսօրվա հենց այդ նույն կետերին եք հարվածում, որտեղից որ մեր պրոբլեմները գալիս են։ Շատ գովելիա, շատ հաճույքով լսում եք։ Ես ձեզ գիտենք դուք ով եք, 88 թվից ճանաչում ենք Ղարաբաղ կոմիտե եւ այլն, եւ այլն։ Վերջը շատ հաճելի կլինի, որ մի օր այցելեք եւ մեզ էլ տեղյակ պահեք հանրությանը, որ ստեղ եք դուք։ Նորակալություն, մենք ներկալունենք Նոյանտապանի տաղավարից, միշտ ձեզ տեղեկացնենք բոլոր նորություններին։ Ես ասեմ հեռուստատիտողներին, որ մեզ մնացել ընդամենը 3 րոպե և կխնդրեմ պարոն Մանչարյանին ամփոփել ասելիքը և տեսեք մարդիկ պատրաստ են միանալու այս ձեր նախաձեռնությանը։ Ես ասեմ հետևյալը, ինքս աջակցում եմ այդ հոգևոր Հայաստանին այս բոլոր նախաձեռնություններում, սա կարևորագույն գործառույթ եմ համարում, և մենք պետք է կարողանանք շատ արագ այս խնդիրները լուծենք։ Ուրեմն